Ողջույն սիրելի ռադիո ընդդիրներ։ Մեր ռադիոյի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է, տաղավարում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Կարդամ ավետարանական այն հատվածը, որին այսօր պիտի անդրադառնանք, եւ Տիրոջի ծորնություն խնդրելով սկսենք մեր այսօրվա զրույցը։ Հատվածը, որ ընթերցելու եմ, Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխի 5-րդ համարից է։ Հիշում եք, նախորդիվ մենք խոսեցինք ողորմության մասին։ 6-րդ գլխի առաջին հատվածը, առաջին մասը նվիրված է ողորմությանը։ Հետո խոսվելու է աղոթքի մասին, որ այսօր պիտի կարդանք, եւ նաեւ աղոթքից հետո ծոմապահության մասին։ Այս 3 կարևոր բարեպաշտական արարողությունները առկա են ինչպես հրեաների մեջ, այնպես եւ քրիստոնյաների մեջ այսօր։ Հետաքրքրական կերպով նույն խնդիրների առաջ են կանգնած, ինչ որ Քրիստոս ներկայացնում է լեռան քարոզի մեջ։ Ինչպես ողորմության, այնպես էլ աղոթքի, այնպես էլ ծոմապահության դեպքում մենք խնդիր ունենք այս 3-ն էլ պարզապես մեխանիկական գործողության վերածելու, պարզապես անելու, որովհետև դե պիտի անեինք, որովհետև այսպես էր ասված։ Հիմա ընթերցեմ 6-րդ գլխի 5-ից 9-րդ համարները Մատթեոսի ավետարանի, և պարզապես ասեմ, որ այս հատվածը ևս չկա մյուս ավետարանիչների մոտ։ Ղուկաս ավետարանիչը պարզապես հայրմերը ներկայացնելուց առաջ ասում է, որ երբ որ մի հարանձին վայրում աղոթքի էին կանգնած, աշակերտները նրան հարցրին, թե ինչպես աղոթեն։ Այսքանը միայն, բայց ուսուցում աղոթքի մասին, որպես այդպիսին, միայն Մատթեոսի ավետարանում է պահպանվել։ Եվ ուրեմն ընթերցենք 6-րդ գլխի 5-րդ համարից սկսած։ Եվ երբ աղոթես, չլինես կեղծավորների նման, որոնք սիրում են ժողովարաններում և հրապարակների անկյուններում աղոթքի կանգնել, որպեսի մարդկանց երևան, ճշմարիտ եմ ասում ձեզ, այդ իսկ է նրանց վարձը։ Այլ դու, երբ աղոթես, մտիր քո սենյակը, փակիր քո դռները և ծածուկ աղոթիր քո հորը, և քո հայրը, որ տեսնում է, ինչ որ ծածուկ է, կհատուցի քեզ հայտնապես։ Աղոտ կանելիս շատախոս մի լինեք, ինչպես հեթանոսները, որովհետև նրանք կարծում են, թե իրենց շատ խոսքերի պատճառով լսելի կլինեն։ Արդ նրանց չնմանվեք, որովհետև ձեր հայրը գիտե, թե ինչ է ձեզ պետք, նախքան որ դուք նրանից մի բան ուզեք։ Եվ արդ դուք այսպես աղոթեցեք։ Եվ սրանից անմիջապես հետո Մատթեոս ավետարանիչն արդեն ներկայացնում է հայր մերը, որին հավանաբար կանդրադառնանք հաջորդ հաղորդման ընթացքում։ Բայց գալով 5-րդ համարից, ուսուցում աղոթքի մասին, ես ամեն անգամ այս տողերը կարդալիս ամենայն անկեղծությամբ մեր ունկնդիրներին խոստովանում եմ և ասում եմ, որ ես տեսնում եմ ինձ այս տողերի մեջ, տեսնում եմ այսօրվա քրիստոնյաներին։ Տեսեք, պարզ կերպով Տեր Իսուս Քրիստոս ասում է, երբ որ աղոթես, չլինես կեղծավորների նման։ Ովքեր էին այս կեղծավորները? Քրիստոսի ժամանակվա հրեաները, բնականաբար, և այդ հրեաների մեջ հատկապես մի քանի խմբավորումներ կային, որոնք որ հենց իրենք էին կեղծավորներ նաև անվանվում ժողովրդի կողմից, դրանք էին մաքսավորները, դրանք էին փարիսեցիները, դրանք էին առավելաբար օրենսգետները, օրենսգետներ, փարիսեցիներ, սրանք կրոնակաղաքական նույնիսկ կարող ենք ասել առանձին խմբավորումներ էին, և օրինակի համար փարիսեցիները շատ էին սիրում ամեն տեղ պատվի արժանանալ, բոլոր ժողովատեղիներում առաջին նստարաններին նստել, ուրախությունների ժամանակ միշտ պատվավոր տեղերը գրավել, հարսանեկան խնջույքների ժամանակ տարբեր արարողությունների ընթացքում, և ուրեմն նույն կերպ էլ նաև իրենք ցույց էին տալիս, թե իսկապես շատ հոգևոր անձինք են և աղոթքով են իրենց կյանքը անցկացնում։ Ընդհանրապես բարեպաշտ հրեայի համար, ինչպես և նախորդ հատվածը ողորմության, այդպես էլ այսօրվա հատվածը աղոթքը շատ-շատ կարևոր տեղ էր զբաղեցնում։ Բարեպաշտ հրեան օրվա մեջ 3 անգամ պարտադիր պետք է աղոթքներ՝ առավոտյան, կեսօրին և երեկոյան։ Նախնական իրենց հիմնական աղոթքը շեմա կոչվածն էր, որ եբրայերեն է և նշանակում է լսիր։ Հրեաները մի ամենակարևոր աղոթք ունեին, որ և այսօր էլ այդ աղոթքն է ստեյության իրենց ամենակարևոր աղոթքը, որ յուրաքանչյուր հրեա երեխայի օրորոցից սկսած իրենք այս շեման լսիրը սովորեցնում են։ Շեմա է կոչվում, լսիր է կոչվում, որովհետև աղոթքի առաջին բառը հենց
լսիրն է, որ վերցվում է երկրորդումն օրինաց գրքի 6-րդ գլխի 4-րդ համարից կարդում ենք հետևյալը. Երկրորդումն օրինաց 5 տակարան Մովսեսի օրենքի գիրքն է սա. Լսիր Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է։ Քո Տեր Աստծուն պիտի սիրես քո ամբողջ հոգով, քո ամբողջ էությամբ ու քո ամբողջ ուժով։ Այս պատգամները, որ այսօր հաղորդում եմ քեզ, կպահես մտքիդ ու հոգուդ մեջ։ Դրանք կհաղորդես քո որդիներին և դրանց մասին կխոսես, երբ տանը նստած ես, ճանապարհ գնալիս, պարկելիս ու վերկենալիս։ Դրանք որպես նշան կկապես քո ձեռքին, որ մնան անշարժ քո աչքերի առջև։ Դրանք կգրես քո տների մուտքին ու դռների վրա։ Ուրեմն այս էր շատ կարճ, և մյուս հատվածն էլ վերսված է թվոց գրքից, որ գրեթե նույն բանն է կրկնում։ Ուրեմն այս էր գլխավոր աղոթքը որևէ հրեայի, որ ինքը պարտավոր էր աչքերը բացելու պահին ասել. «Լսիր Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է»։ Սա էր ամենակարևոր աղոթքը։ Եվ 3 անգամ սա կրկնելը առավոտյան, ցերեկը և երեկոյան շատ-շատերի համար իրենց կյանքի գնիպես կարևոր մի բան էր դարձած, որ անպայման պետք է այս աղոթքը ասեն, և ոմանք, քանի որ պարտադիր էր այս աղոթքը անել, սկսեցին նաև ձևական կերպով անել։ Այսինքն նույն ջերմեռանդությամբ, նույն ոգևորվածությամբ, չէ որ աղոթում էին, այլ պարզապես ավտոմատ կերպով, մեխանիկորեն այս աղոթքն է, որ անում էին։ Հետո տարբեր օրենքներից, տարբեր ուսուցումներից վերցնելով, հրեաները 18 աղոթքներ էլ ավելացրեցին իրենց ամենօրյա աղոթքների համար, իբրև իրենց ամենօրյա աղոթքներ, որոնց թիվը տարբեր ժամանակաշրջաններում տատանվել է։ Ուրեմն այսօրվա համար, օրինակ, այդ 18 աղոթքները իրականում 19-ից են բաղկացած, բայց իրենք շարունակում են ասել 18 աղոթքներ, վերնագիրը այսպես է իրենց այդ աղոթքների, որոնք հաց ուտելուց առաջ, հաց ուտելուց հետո, ձեռքերը լվանալիս, լվանալից հետո, տարբեր իրավիճակների, տարբեր իրադրությունների համար աղոթքներ են, որ պարտավոր են բոլոր հրեաները կարդալ, ասել։ Չեմ կարող ասել, թե այսօրվա բոլոր հրեաները սա անում են, թե ոչ, բայց այն, որ դա իրենց համար պարտադիր է, ուրեմն սրա մասին վստահ ենք, որ վկայություններ ունենք։ Եվ ինչ է ասում Քրիստոս. «Այդ բոլոր աղոթքները անող հրեաները իր աչքին կեղծավորներ են»։ Եվ ինքը պատգամում է իր աշակերտներին ու իրեն հետևող բոլոր քրիստոնյաներին, այն անձանց, ովքեր որ հավատում են, թե Քրիստոս Աստուծո որդին է, ինքը պատգամում է և ասում, որ երբ որ աղոթքի կանգնելու լինեք, այդ կեղծավորների նման չլինեք, ովքեր որ սիրում են ժողովարաններում և հրապարակների անկյուններում աղոթքի կանգնել։ Սովորաբար աղոթք անում էին հրեաները տաճարում կամ ժողովարաններում, սինագոգներում, բայց նրանցից առավել ջերմեռանդները կամ կեղծավորները, իրականում չակերտավոր ջերմեռանդները, որպեսզի ցույց տային, թե որքան աղոթասած են, որքան իրենք բարեպաշտ են, հրապարակներում էին կանգնում և աղոթքանում։ Ինչպես նախորդ հաղորդմանը խոսեցինք, որ շուկաներում, հատկապես շուկայի օրերը, 2 շաբթի և 5 շաբթի օրերը կանգնում էին և ողորմություն էին բաժանում, որպեսի մարդկանց երևային, նույն կերպ նաև գնում էին հրապարակներում էին կանգնում, որտեղ որ անցուդարձը շատ էր այդ ժամերին, այդ օրերին, և այնտեղ հրապարակում կանգնած աղոթք էին անում, շատ անգամ իրենց գլխին մոխիր էին լցնում, քուրձ էին հագնում, պատառոտում էին իրենց շորերը, ցույց տալու համար, թե ինչպիսի մեծ պահեցողություն են անում, ծոմապահություն են անում և աղոթք են անում։ Եվ ուրեմն այս ամենի վարձը մարդկանց կողմից տրված վարձն է։ Քրիստոս ինքն էլ պարզ ասում է. «Այս ամենն անում են, որպեսի մարդկանց երևան»։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, այդ իսկ է նրանց վարձը։ Ուրեմն մարդկանց կողմից գովեստ կստանան և այդքանով կավարտվի իրենց հասանելիք բաժինը։ Իսկ դու երբ աղոթքի կանգնես, երբ աղոթես, մտիր քո սենյակը, փակիր քո դռները և ծածուկ աղոթիր քո հորը»։ Այս է պատգամում Քրիստոս բոլոր քրիստոնյաներին, նրանց, ովքեր որ ուզում են Աստուծո հետ կապ ունենալ։ Ինչ է աղոթքը ի վերջո, որովհետև մենք շատ անգամ խոսում ենք, ներկայացնում ենք աղոթքի մասին ուսուցումը Տեր Իսուս Քրիստոսի կողմից բերված, եկեղեցու հայրերի պատգամները, բայց մի պահ դառնանք ու ինքներս մեզ հարցնենք, ինչ է աղոթքը։ Մի քանի պատասխան կարող ենք իրականում տալ, այն թե ինչպես են մարդիկ հասկանում, ինչ է աղոթքը։ Ես կարող եմ հիշել իմ դպրոցական տարիները, երբ որ մենք, օրինակ, որևէ ստուգողական գրավորից առաջ գնում էինք եկեղեցի և այնտեղ աղոթք էինք անում, մոմ էինք վառում, մտածելով, որ
այդ եկեղեցի գնալով, աղոթք անելով, Աստծուց խնդրելով, որ մեր ստուգողականը հեշտ անցնի, մենք իսկապես կարող էինք այդ ստուգողականը լավ հանձնել կամ դյուրությամբ հանձնել և բարձր գնահատական ստանալ։ Ուրեմն կան մարդիկ, ովքեր որ ինպես, երբ ես փոքր էի, բայց կան մարդիկ, որ փոքր չէ, մեծ տարիքում էլ կարծում են, թե աղոթքը խնդրանքներն են հիմնականում, հա, որ տարբեր առիթների համար մենք կարող ենք խնդրել Աստծուց այս կամ այն հարցը լուծել։ Այդ դեպքում մենք կարող ենք նաև անկեղծ ասել, որ Աստծուն մենք նմանեցնում ենք շտապօգնության։ Հրատապ ինչ-որ խնդիր է, օգնություն է պետք, մենք հիշում ենք Աստծուն, աղոթում ենք, խնդրում ենք, որ Աստված մեզ օգնի։ Սա մեկ։ Երկրորդ, տարբերակ կա, որ մարդիկ աղոթք են անում մեծամասնապես իրենց իսկ գործած սխալներից հետո։ Երբ որ ինքը հստակ գիտի, որ մեղք է գործել, սխալ մի քայլ է արել, այդ ժամանակ է, որ Աստծուն հիշում է, որովհետև իր մեջ, իր խղճի ձայնը, որ ամբողջությամբ մեռած չէ, բթացած չէ, իրեն ստիպում է, որ ինքը դառնա Աստծուն, տեսնի, որ ինքը սխալ է գործել, մեղք է գործել։ Ուրեմն շատերը նաև մեղքերի համար են Աստծուն խնդրում կամ աղոթք անում։ Եվ կա տարբերակ նաև, որ Աստծու հետ մարդիկ առևտրի մեջ են մտնում, սկսում են խնդրել Աստծուց այս կամ այն հաջողությունները, գործերի ստացվելը, այս կամ այն հիվանդությունից ազատվելը, բարդ իրավիճակներից դուրս գալը, և փոխարեն ասում են, որ այ ես դրանից հետո այսպիսին կլնեմ, ուրեմն դու ինձ Տեր Աստված օգնիր էս հարցերում, որպեսզի ստացվի իմ ուզածը, այ ես դրանից հետո մարդկանց հանդեպ լավ կլնեմ, բարեգործություններ կանեմ, այս մեկը կանեմ, այս մյուսը կանեմ, բարի ուղիղ իմաստով առևտրի մեջ են մտնում Աստուծո հետ։ Եվ կա ի վերջո տարբերակ, երբ որ մարդը աղոթում է պարզապես Աստծո ձայնը լսելու համար, Աստծո կամքը լսելու համար։ Կա տարբերակ, երբ որ մարդը աղոթում է Աստծուն փառք տալու համար, գոհություն հայտնելու համար, որ այսօրն էլ ինքը զարթնեց, գոհություն հայտնելու համար, որ այն ինչ ունի ինքը սրա համար շնորհակալ է, և այն ինչ էլ չունի դրա համար էլ է շնորհակալ։ Ուրեմն իրականում կատարյալ ճշմարիտ աղոթքը փառաբանական աղոթքն է և գոհության աղոթքն է, ապաշխարության աղոթքն էլ անշուշտ ընդունելի է, տարբեր խնդրանքների աղոթքներն էլ իրականում այո ընդունելի են, նույնիսկ այն, որ դպրոցական մեկը գնում է քննությունից առաջ Աստծուն խնդրում է, որ իրեն ուժ տա, խելք տա, ես սա էլ եմ ընդունում, բայց միայն թե այդ դպրոցականին պետք է ասել, և այս դպրոցականը կարող է շատ մեծ լինել, հա, մեծահասակ դպրոցական լինել, հասկանում եք ինչ եմ ասում, չակերտներով դպրոցական, այսինքն նույն այդ դպրոցականի մտածելակերպն ունեցող մեկին պետք է պարզապես բացատրել, որ շատ լավ, դու ինչ որ խնդրում ես Աստծուն, խնդրիր, լավ ես անում, թե կուզ աշխարհիկ բաների համար, ինչ որ խնդրում ես, լավ ես անում, բայց միշտ պիտի հիշես, որ Աստված քեզ խելք, կարողություն, զորություն, ուղեղ է տվել, մտածելու կարողություն է տվել, և ուրեմն ինքդ ամեն ջանք պիտի թափես քո խնդիրը լուծելու համար, որից հետո նոր պիտի խնդրես Աստծուն։ Դու խնդրիր Աստծուն իր առաջնորդությունը, խնդրիր, որ քեզ զորություն տա, որպեսզի կարողանաս հաղթարել, և ոչ թե քո փոխարեն խնդիրը լուծել, որովհետև մենք շատ անգամ ուզում ենք, որ մեր փոխարեն ամեն բան Աստված ինքը անի, մենք ոչինչ չանենք, մենք պարզապես վայելենք Աստուծո հովանավորությունը, և Աստված մեր փոխարեն բոլոր խնդիրները, բոլոր հարցերը լուծի։ Ուրեմն հիմա, երբ Քրիստոս սովորեցնում է, ուսուցանում է ճշմարիտ աղոթքի մասին, ինքը լրիվ այլ իրականության, լրիվ այլ հարթության մասին է խոսում, և տեսեք ինչ է ասում, ասում է, երբ որ աղոթելու լինես, մտիր քո սենյակը և փակիր դռները։ Մենք շատ անգամ սենյակ ասելով պատկերացնում ենք մի տարածություն, որտեղ որ պատուհաններ կան, որտեղ որ լույս է մտնում դրսից ներս, բայց իրականում եթե հունարեն բառը նայելու լինենք այս սենյակ ասվածի համար, ապա այնտեղ պիտի տեսնենք մի բառ, որ ցույց է տալիս ամբողջությամբ փակ հաստատություն, փակ տարածություն, որտեղ ոչ մի լույսի նշույլ չէր կարող մտնել, պատուհան էլ չէր կարող լինել, և դրա համար ասում է փակիր դռները, չի ասում փակիր պատուհանները, որ մարդիկ չլսեն քեզ կամ չտեսնեն, վարակույրներ փակիր և այլ, այլ խոսում է հստակ դռները փակելու մասին։ Եվ եթե Քրիստոսի ժամանակի տներն էլ նայելու լինենք, դրանք հիմնականում պատուհաններ չունեին, դրանց մեջ լույսը թափանցում էր երթիկից, և ուրեմն մութ փակ հաստատության մասին է խոսքը, որ երբ որ աղոթելու լինես, մտիր քո ներսը, մտիր քո սենյակը, երբ որ ասում է Տեր Իսուս Քրիստոս, սա բարի ուղիղ իմաստով պետք չէ հասկանալ, պետք է հասկանալ մարդու ինքը իր գիտակցության ներսի, իր հոգու, իր սրտի ներսը մտնելու օրինակով ու փակել դռները։ Եկեղեցու հայրերը, որոնց մեջ օրինակի համար հենց Հովհաննես Ոսկեբերանը, այս դռները փակելը միշտ համեմատում է
արտաքին աշխարհի հետ հաղորդակցության խափանումը կամ արգելակումը, երբ որ դու աղոթելու լինես, ոչ մի կերպ արտաքին շփում չպիտի ունենաս։ Անկարելի է, որ դու աղոթես ու աչքի պոչով նայես, թե կողքիդ կանգնածն ինչպես է աղոթում, թե այն մյուսը ճիշտ տեղում ծնրադրեց, ճիշտ երկրպագություն մատուցեց այս մի հատվածում պատարագի, որ պիտի խաչակնքվեր, ինքը խաչակնքվեց, թե ոչ, այս մեկը մոտեցավ հաղորդություն ստանալու, թե ոչ։ Ուրեմն, եթե դու այդ ամենը նկատում ես, նշանակում է դու դեռ ճշմարիտ աղոթքի կանգնած չես, դու չես մտել քո ներսի սենյակը և չես փակել քո դռները, այդ դռները փակելը թե աչքերը, թե լսողությունը, թե ամեն զգայարան, ամեն զգացողություն, որ մեզ կապում է արտաքին աշխարհի հետ, փակելու մասին է, այս է, պիտի փակենք, մտնենք ներս և գաղտնի, ծածուկ կերպով աղոթենք։ Հիշում ենք անշուշտ և պիտի դառնանք էլ սրան, Փարիսեցու և Մաքսավորի աղոթքի օրինակին, որտեղ որ Փարիսեցին ցուցադրաբար էր աղոթում, իսկ Մաքսավորը ամոթից չգիտեր ուր թաքնվեր և աչքերը գետնին հառած չէր էլ կարողանում նույնիսկ վեր նայել, իր մեղավորության գիտակցումից ելնելով։ Ուրեմն, մենք էլ եթե աղոթելու լինենք, պիտի ծածուկ կերպով աղոթենք, և հետաքրքիր է, որ Աստված մեզ պիտի հատուցի հայտնապես, Քրիստոս ասում է, ինչպես ողորմության դեպքում, այնպես էլ էստեղ ասում է, ինչ որ դուք ծածուկ անեք, ձեր հայրը հայտնապես կհատուցի։ Եվ շարունակության մեջ Քրիստոս խոսում է մեկ այլ խնդրի մասին՝ շատախոս լինելու։ Քիչ հետո մենք նաև մեր օրերին կդառնանք և մեր օրինակն էլ փորձենք քննել։ Ուրեմն, առաջին հերթին անշուշտ Քրիստոս խոսում է ձևականության մասին, ցուցադրության մասին, ցուցամոլության մասին և ասում է, որ պետք չէ ցուցադրաբար անել, ուրիշի աչքին երևալու համար անել, թե իբրև մենք շատ աղոթասեր ենք և այլն և այլ։ Եվ երկրորդը այդ նույն ցուցադրության այդ մեկտեղ շատախոս լինելու մասին է խոսում Քրիստոս և ասում է, որ շատախոս մի եղեք ինչպես հեթանոսները, որովհետև նրանք կարծում են, թե իրենց շատ խոսքերի պատճառով լսելի կլինեն։ Նույնիսկ հռոմեացի փիլիսոփա հին աշխարհի մեծ մտածողներից Սենեկան ծաղրում էր իր ժամանակի հեթանոսներին և ասում էր, սրանք կարծում են, որ երկար աղոթքների շնորհիվ աստվածներին կարող են հոգնեցնել և ի վերջո աստվածները հոգնած, ձանձրացած կանեն իրենց ցանկությունները, կիրագործեն իրենց ցանկությունները։ Ուրեմն, նույնիսկ հեթանոսության մեջ դեռևս շատախոս աղոթողներ կային և այդ էր իրենց սովորությունը։ Ուրեմն, հրեաների մեջ էլ ի սկզբանե Շեման, Պարս, Մաքուր, զուլալ աղոթք լինելով, հետո վերածվեց շատախոսության, ցուցադրության, և Քրիստոս ասում է, այդ շատ խոսելով, երկար աղոթելով չկարծեք, թե ձեր խնդրանքները լսելի են լինելու կամ իրականություն են դառնալու, իրականանալու են, ոչ, չնմանվեք նրանց, որովհետև ձեր հայրը գիտե, թե ինչ է ձեզ պետք, նախքան որ դուք նրանից մի բան ուզեք։ Եվ այստեղ մի փոքր նաև տարաձայնություն է առաջանում այս հատվածը կարդացողների մոտ, որովհետև շատերն ասում են, եթե գիտե, մենք ինչու ենք այդ դեպքում աղոթք անում, եթե մեր հայրը գիտի, թե մեզ ինչ է անհրաժեշտ, էլ մենք ինչու ենք աղոթք անում։ Բայց խոսքը Աստծո մեզ անհրաժեշտ բաները իմանալու դեպքում աղոթք չանելու մասին չէ, այլ պարզապես երկար խնդրանքներով աղոթքի կանգնելու մասին է խոսքը, որ սա պետք չէ։ Նույն Եսայի մարգարեության մեջ էլ 65-րդ գլխում հստակ կերպով խոսվում է այն մասին, որ երկար աղոթքների շնորհիվ ես իրենց չեմ լսելու, իրենք կարծում են, թե երկար որ խոսեմ, ես իրենց լսելու եմ, բայց դեռ իրենց բերանը չբացած ես գիտեմ, թե իրենց ինչ է անհրաժեշտ։ Ուրեմն, եթե դառնանք ու փորձենք տեսնել այսօրվա իրականությունն ինչ է, պիտի ցավով խոստովանենք, որ այս երկու երևույթներին էլ այսօր էլ կարող ենք գրեթե միշտ ականատես լինել, թե եկեղեցիներում, թե եկեղեցիներից դուրս քրիստոնյաների անհատական առանձնական կյանքի մեջ, նախ ցուցադրության մասին, իտես ուրիշի աղոթելու մասին և երկրորդ աղոթքի մեջ շատախոս լինելու կամ դիտավորյալ կերպով աղոթքը երկարեցնելու մասին։ Մենք կարող ենք տեսնել քրիստոնյաների, ովքեր որ հատուկ կերպով գալիս են և եկեղեցու մեջ այնպիսի տեղում են կանգնում, ես իմ աչքի տեսածն եմ ասում, հա, որ բոլորի կողմից նկատելի լինեն, տեսանելի լինեն։ Այո, իրենք գիտեն, թե օրինակի համար ժամերգության
այս հատվածում ինչ պետք է անել, ինչ պետք է ասել, քահանայի խաղաղություն ամենեցունին ինչպես պետք է պատասխանել, ինչպես պետք է ծնրադրել, խաչակնքվել, որ պահին կարելի է նստել, որ պահին կարելի է վեր կենալ, պատարակի ամբողջ արարողության ընթացքը հստակ գիտեն, թե ինչպես պետք է շարժվեն և ինչ է անհրաժեշտ անել, բայց այդ ամենը անում են ցույց տալու համար։ Եվ նույնիսկ գիտեմ մարդկանց, ովքեր որ ցուցադրաբար աղոթք են անում, նույնիսկ ցույց տալով, թե ինչպիսի խոր ապրում ունեն իրենք աղոթական, այս մարդիկ խորապես մոլորված մարդիկ են, որովհետև այդ դեպքում, ինչպես Քրիստոս ինքն է ասում, նրանց վարձը ընդամենը այն է, ինչ որ իրենց կողքինները կտեսնեն, և այն էլ շատ անգամ կողքիններն էլ, ինչ որ կտեսնեն, իրենց միուցե գայթակղվելու առիթ լինի։ Տեսել ենք շատ-շատ երգչախմբերի, մեներգիչների, հատկապես սոլոյի հատվածները պատարակի, որտեղ որ երգչախմբի լավ ձայն ունեցողներից մեկը կատարում է, այնպիսի հայացքով, այնպիսի աղոթական կերպարով են իրենք փորձում այս սոլոները կատարել, որ մեկը մտածի, թե իսկապես աղոթում է շատ խոր կերպով, բայց հետո մի պա, երբ որ ավելի բաց աչքերով ես նայում, հասկանում ես, որ դա ընդամենը ցուցադրություն է։ Ես նույնիսկ առիթ եմ ունեցել խոսելու այդպիսի մարդկանց հետ, առանձնաբար, շատ մեղմ, շատ խնդրողական ոճով նույնիսկ, որ պարզապես ցույց տալու համար, իրենց հասկացնելու համար, որ աղոթքը ցուցադրաբար պետք չի լինի։ Բայց խոստովանում եմ, որ այդ մարդկանց մեծամասնությունը չի կարողանում ընդունել այն, որ իրենք ցուցադրություն են անում։ Ուրեմն պարզապես մնում է հուսալ, որ իրենց դեպքում կաշխատի այն մեթոդը, որ պետք չէ դիմացինդ անպայման ասի, որ ինքը սխալվել է, որպեսզի դու հավատացած լինես, թե ինքը հասկացել է, որ սխալվել է։ Բանավեճերի ժամանակ շատ անգամ խորհուրդ են տալիս, որ մինչև վերջ չսեղմել դիմացինին, որ սա խոստովանի, թե ինքը սխալ է։ Եթե դու համոզիչ կերպով խոսել ես, ներկայացրել ես, երբեմն պետք է լռել պարզապես ու անցնել առաջ, մարդը ինքը կմտածի իր ներսում և կհասկանա, որ իրականում ինքը սխալ է գործել, իրականում իր տարբերակը ճիշտ չէր։ Նույն կերպ, ուրեմն այս մարդկանց հետ կապված, ես կարծում եմ, իրենք իրենց ներսում գոնե կմտածեն, որ ճիշտ են կամ ոչ։ Բայց միևնույն ժամանակ պիտի խնդրեմ թե մեր ռադիոընկերներին, թե բոլոր քրիստոնյաներին, ովքեր որ եկեղեցում պատարակի կամ աղոթքի կամ ժամերգության են կանգնած, զգուշացնելը, դիտողություններ անելը, տարբեր խրատներ տալը ուրիշ քրիստոնյաների, այլ հավատացյալների, ես խնդրում եմ, զգուշավոր եղեք, ձեր վրա այդ առաքելությունը մի վերցրեք։ Որևէ դիտողություն, որևէ խոսք, որ ես ասում եմ եկեղեցու մեջ, ես խնդրանքով եմ ասում, նույնիսկ ներողություն խնդրելով եմ ասում, որովհետև չեմ ուզում, որ որևէ մեկը նեղսրտի, խրտնի պարզ մի դիտողության պատճառով և եկեղեցուց դուրս գա այդ եկեղեցի հետ չգալու որոշումը, ուրեմն շատ զգուշավոր պիտի լինենք։ Բայց հիմա մի փոքր էլ շատ խոսելու, երկար աղոթքի կանգնելու մասին և վերջում սենյակը մտնելու մասին այսօրվա օրինակով կխոսենք։ Շատ խոսելու վերաբերյալ, երբեմն ոմանք խոսում են այսօրվա ժամերգությունների, աղոթքների կամ պատարակի երկարության մասին և ասում են, արդյոք սա հենց այդ շատախոսությունը չէ, որովհետև կարելի է օրինակի համար 2-3 ժամերգություն անել առավոտյան, ժամը 9-ից սկսած և մինչև ժամը 11-12-ը կտևի այդ ժամերգությունը ամբողջը գրաբարով գրեթե, արդյոք սա շատախոսություն չէ, ի՞նչ ենք անում մենք եկեղեցիներում այդքան երկար ժամանակ։ Կանոնագլուխ ենք երկում, սաղմոսներն ենք երկում, աղոթք ենք կարդում, մաղթանք, քարոզ, հետո շարականներ, հետո նորից մաղթանք, էլի քարոզ, էլի… Արդյոք սա նույն այդ շատախոսությունն է, թե ոչ։ Ես պարզապես այս հարցին պատասխանելու համար կուզենամ ամենքիս հիշեցնել, որ այն ժամերգությունները, պատարակը, բոլոր ծիսական արարողությունները, որ մենք ունենք, սրանք ժամանակի ընթացքում են ձևավորվել։ Օրինակի համար Մխիթարյան հայրերից Վարդան Հացունին ունի շատ սքանչելի մի աշխատանք՝ «Պատմություն հայոց աղոթամատուցին», այսպիսի վերնագրով աշխատություն ունի, որտեղ որ ինքը մանրամասն կերպով ներկայացնում է ժամերգությունների սկզբնավորումը, դրանց հետագա զարգացումը, դրանց աղոթքներով, տարբեր մաղթանքներով, քարոզներով հարստացվելը ժամանակի ընթացքում։ Օրինակի համար ներսես շնորհալին, ես շատ պարզ կերպով ասեմ, եթե ներսես շնորհալին չլիներ, հավանաբար մեր ժամագրքի կեսը
չէր լինի, որովհետև այդ աղոթքների մեծ մասը ինքն է ավելացրել։ Անշուշտ այնտեղ Հովան Մանդակունին շատ մեծ դեր ունի, հատկապես գիշերային ժամերգությունների աղոթքների մեջ Օձնեցին մեծ կշիռ ունի, Գյուտ Արայեզացին, տարբեր կաթողիկոսներ, տարբեր վարդապետներ, բայց այդ ամենը զարգացել է ժամանակի ընթացքում, և պետք է նաև հաշվի առնել շատ կարևոր մի հանգամանք, որ երբ որ առավոտյան կամ գիշերային ժամերգությունը երբ որ սկսում էին Տեր, եթե շրթունսին բանաս սաղմոսով, մարդիկ ոչ թե իրենք իրենցից նստել և որոշել էին, որ այ օրինակ գիշերը երբ որ աղոթելու լինենք, այսպես կաղոթենք, հետո պարտադիր սա կասենք, հետո այս մյուս աղթանքը կասենք, հետո այս աղոթքը կասենք, նոր սրանից հետո շարական կերկենք, ոչ, չեն նստել, այսպես չեն իրենցից հնարել, այլ իրենք աղոթել են և տեսել են, թե ինչի մասին են ուզում աղոթել, միաբանությունը, իրենց եղբայրները, միասնական, իրենց աղոթքը ինչի մասին է, ինչ աղոթք են ուզում անել, պատահական չէ, որ ժամերգությունները կարգ հասարակած աղոթից են գոչում, այսինքն բոլորի համար են այդ աղոթքները, և տեսել են, թե մարդիկ ուզում են սրա մասին աղոթել, ուզում են սրա համար աղոթել, և պետք է սրա համար աղոթել, ըստ դրա են որոշել, թե ինչ աղոթքներ կարգ են։ Ուզում եմ ասել, որ որևէ մեկի քմահաճույքով չի եղել այդ աղոթքների կարգվելը, հաստատվելը, իսկ շատախոսություն է սա արդյոք թե ոչ, ես սրա պատասխանը շատ կարճ եմ տալիս, շատախոսություն է դառնում այն ժամանակ, երբ որ մենք սկսում ենք մեխանիկորեն այդ ամենը անել, և երջո ես կարող եմ ավետարանից հենց Տեր Իսուս Քրիստոսի մեկ այլ խոսք վկայակոչել, որտեղ որ խոսվում է հարատև աղոթքի մասին, որ ամեն ժամ աղոթքի կանգնեք, հիշեք Այրի կնոջ և դատավորի օրինակը, այնտեղ էլ ավետարանը մեզ պատգամում է միշտ աղոթք անել, անդադրում, անձանձրույթ աղոթել է պատգամում, հիմա ինչ անենք, մի կողմում փաստորեն շատախոսությունն է դատապարտում ավետարանը, մյուս կողմից էլ անդադրում երկար աղոթելու պատգամ է տալիս, ինչպես հասկանանք, ուրեմն պատասխանը շատ պարզ է և շատ կարճ, որ պահին աղոթքը ժամերգության հատված կլինի, պատարագի որևէ հատված կլինի, թե այլ մի ծիսական արարողություն, որ պահին աղոթքը կվերածվի զուտ մեխանիկական գործողության, այդ պահից սկսած մենք շատախոսում ենք, որ պահին շարականը կերկվի և այդ շարականը մենք չենք հասկանա, չենք մտնի շարականի բովանդակության մեջ, այդ պահից սկսած մենք շատախոսում ենք, որ պահին ավետարանը կընթերցվի, բայց մենք չենք լսի, ու մեզ չի էլ հետաքրքրի, թե ժողովուրդը հասկանում է, թե չի հասկանում, այդ պահից սկսած մենք շատախոսում ենք, որ պահին մենք մեր եղբայրների հետ աղոթքի կանգնելու ենք, և մեզ չհետաքրքրի, թե մեր եղբայրները ինչ են ուզում խնդրել Աստծուց, ինչի մասին են ուզում աղոթք անել, միասին ինչ աղոթք են ուզում անել, մենք մեր ուզած աղոթքը անենք, այդ պահից սկսած մենք շատախոսում ենք, ուրեմն այս է իմ պատկերացումը, այնինչ մյուս կողմից մենք ունենք անձանձրույթ, անդադրում, մշտամնա աղոթքի պատգամը, որ էլի ավետարանն է մեզ տալիս, սա ինչ է, սա պարզապես մաքուր ազնիվ սրտից բխած աղոթքն է, որի մեջ ձևականություն չկա, որի մեջ պարտադրանք չկա, ես պարզ իմ օրինակ կարող եմ բերել, շատ անգամ է եղել, որ ժամերգության կանգնել եմ, չուզենալով նույնիսկ ժամերգության գնալ, հատկապես ուսանողության տարիներին, չգիտեմ, հոգնած ենք եղել, ինչ-որ քննության ենք պատրաստված եղել, երկար կարդացել են գիշերը, կամ պարզապես ծույլիկություն ենք արել, և չենք ուզեցել աղոթքի կանգնել, ուրեմն ստիպված գնացել կանգնել ենք, ես այդտեղ շատախոսել եմ, այն քարոզը, որ կարդացել եմ իբրև սարկավագ, այն շարականը, որ երգել եմ, կամ սաղմոսը, որ ասել եմ, որի մեջ ես ինքս չեմ մտել հոգով, սրտով, ես այդտեղ շատախոսել եմ, բայց եղել են դեպքեր և հիմա է լինում են տարբեր առիթներով, երբ որ նույնիսկ ժամերգությունից դուրս քեզ քո ներսից ինչ-որ բան առաջնորդում է, մղում է աղոթելու, մղում է Աստծո հետ կապի վերանորոգման, Աստծո հետ շփման, ու դու կարող ես նույնիսկ ժամերով աղոթել, 2-3 ժամ աղոթել ու չնկատել, թե ինչպես այդ ժամանակը անցավ, հետո զարմանալ, թե որ ես այսքան ժամանակ ծունկի եկած աղոթք էի անում արդյոք, ուրեմն սա հատկապես լինում է այն ժամանակ, երբ որ մենք իսկապես մտնում ենք մեր ներսի սենյակը, իսկ այդ ներսի սենյակը մտնելը շատ պարտադիր է, շատ կարևոր է այսօրվա մարդու համար, հատկապես երբ որ անընդհատ խոսում ենք, երբ որ ամեն տեղ ինֆորմացիոն սարսափելի մեծ հոսքեր կան, երբ որ խոսքը արժեք չունի նույնիսկ, չէ որ աղոթքն էլ խոսք է, մենք խոսելով ենք աղոթում, մենք Աստծո հետ զրուցում ենք, աղոթքը զրույցն է Աստծո հետ, զրույց, որը պայմանականություններ չի ընդունում, և նույնիսկ քիչ հետո
հաջորդ հաղորդման ընթացքում, երբ որ մենք հայրմերը կարդանք, մենք պիտի հստակ տեսնենք, պիտի գիտակցենք, որ հայրմերը ոչ թե անգիր անելու աղոտք էր, որ Տեր Իսուս Քրիստոս տվեց, այլ աղոտք անելու ձևն էր, պարզապես ձևն էր, որովհետև Քրիստոսին հարցնում են, թե վարդապետ ինչպես աղոթենք, լավ դու մեզ ասում ես, որ աղոթեք, շատախոս մի եղեք, բայց մեզ ամեն բան սովորեցրել են, մեզ հստակ ցույց են տվել, շեման այս է, 18 աղոթքներ ծրանք են, ձեռքերը լվանալուց այս աղոթքը պիտի ասեք, բորոդ մեկին, երբ որ տեսնեք, հետո լվացվելու լինեք, այս աղոթքը կասեք, ամեն բան գծված, հստակ տրված է, թե ինչ աղոթք պիտի անենք, ինչպես։ Հիմա դու մեզ սովորեցնում ես, որ աղոթք անելուց ցուցադրությամբ չզբաղվենք և շատախոս չենք, բարավ, ինչպես աղոթենք։ Եվ այդտեղ Քրիստոս իրենց սովորեցնում է, թե ինչպես աղոթել։ Ոչ թե ասում է, այ կոնկրետ այս բարերը կասեք, հա, սա անգիր կանեք և հանկարծ մեկը չսխալվի այս բարերից, մեկ բար այս կողմ, մեկ բար այն կողմ ասի։ Անշուշտ բոլորս անգիր գիտենք հայրմերը, և շատ լավ է, որ հայրմերը գիտենք ու մեր բոլոր արարողություններն էլ, ըստ էության, մեր բոլոր աղոթական ժամերն էլ, պահերն էլ սրանով ենք սկսում, բայց մենք լավ պիտի հիշենք, որ հայրմերը ոչ թե հստակ անգիր անելու համար տրված աղոթք էր Տեր Իսուս Քրիստոսի կողմից սովորեցված, այլ սրանով Հիսուս ցույց էր տալիս, թե ինչպիսին պիտի լինի աղոթքը, երբ որ աղոթք անելու լինենք, ինչ պիտի խնդրենք և ինչպես պիտի խնդրենք, այս էր գլխավոր նպատակը։ Ուրեմն մեր ներսի սենյակը մտնելու կարիք ունենք, որովհետև անդադրում խոսում ենք, անդադրում մեր կարծիքներն ենք արտահայտում, տեղի անտեղի բոլորին սխալ ենք անում, մենք ենք ամենաճշմարիտը, ամենախելացին, և նույնիսկ եթե այս ամենի մեջ չկանք էլ, այս մեղքերն էլ չունենք, մեր ներսի սենյակը մտնելու կարիք ունենք, որովհետև եթե մենք չենք խոսում, ապա մեր շրջապատում անընդհատ խոսում են, ով չի ալարում, վեր է գնում և իր տեղից իր կարևոր բարձր կարծիքն է արտահայտում, թե հոգևոր կյանքի, հոգևոր հարցերի շուրջ, թե քաղաքական, ամեն հարցերի շուրջ, և շատ քչերն են, որ ներս են մտնում, իրենց ներսի սենյակը փակվում են ու փորձում են իրենց ձայնը լսել։ Գիտեք, մենք աղմուկի շատ խոսելու միջոցով փորձում ենք լրացնել մեր խղճի ձայնը, փորձում ենք լրացնել մեր ներսում եղած այն ձայները, որոնք որ Աստված է մեր մեջ դրել։ Եթե մի պահ լռենք, մենք առիթ կունենանք ինքներս մեզ մեր ներսից լսելու, այդ ժամանակ մենք չենք կարող փախչել մեր մեջ եղած խնդիրներից։ Ինչու են մարդիկ փախչում իրենք իրենցից, չեն ուզում լսել իրենց, որովհետև չեն ուզում առերեսվել սեփական մեղքերի հետ, սեփական վատ սովորությունների, սխալների հետ, որոնց դեմ պայքարել է պետք, որոնցից մաքրվել է պետք։ Այ երբ որ խիզախություն կունենանք, կկանգնենք ինքներս մեր առաջուկ, փորձենք լուր մնալ, այդ պահին մենք կլսենք մեր ներսում եղած բոլոր ձայները, ու այդտեղից է սկսվելու մաքրությունը, մաքրումը, ապաշխարությունը, որովհետև շատախոսության մեջ մենք փորձում ենք խեղդել բոլոր այն ձայները, որոնք որ մեր խղճի, մեր հոգու, մեր սրտի թելադրանքով են, և որոնք որ մեզ ուղղորդում են դեպի ճշմարտությունը, դեպի լույսը, դեպի մաքրությունը, դեպի սրբությունը։ Այս է, որ պատրվում է Տեր Իսուս Քրիստոս, և այս է նաև, որ ես այսօր ավետարանը ձեզ համար ընթերցելով ձեզ էլ առաջարկում եմ, ժամանակ առ ժամանակ լուր մնալ, մտնել ներսի սենյակը ու փորձել լսել, թե ինչ կա այնտեղ, որովհետև ինչպես որ միջնադարյան իմաստությունն է ասում, կոգիտո էրգո սյում, մտածում եմ, ուրեմն կամ, մարդը լրելով չի դադարում մտածել, իսկ եթե ես մտածում եմ, չեմ կարող մտածելս դադարեցնել, որովհետև իմ լինելու հիմնական ապացույցը իմ մտածելն է, ուրեմն ես շարունակելու եմ մտածելով ներսից իմ մեջ եղած բոլոր խնդիրները վերհանել։ Այսքանն էր, սիրելիներ, որ պատրաստել էինք այսօրվա համար, իբրև խորհրդածություն, իբրև բացատրություն, մեկնություն Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխի 5-ից 9-րդ համարների վերաբերյալ։ Եվ այսքանով ավարտելով, ամենքիդ խաղաղություն պիտի մաղթենք, և Աստծուց սեր, օշնություն և շնորհներ, Տերն ձեզ։Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ, այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։